Սուտ ասելու մեջ է, ինչի մեջ ասես մեզ մեղադրեցիք։ Մայս ձեզ առնվազն մի քանի բանով ցույց տամ, որ սուտ դուք եք ասում ծայրից ծայր։ Պարոն Եղոյան, պարոն առաջինը, դուք որ անընդհատ խոսում եք դրա մասին, որ նախկինները բանակցել են Արցախն Ադրբեջանի կազմում թողելու մասին, եւ այլ եւ այլ եւ այլը, դուք մի հատ վերհիշեք ձեր իսկ տեսա ուղերձը, որը հղել եք ՄԱԿ-ին պատերազմը սկսելուց 2 օր առաջ։ Դուք ինքդ խոստովանում եք ինքներդ, որ այո, միջազգային հանրությունը ինքնորոշման իրավունքը ընդունել է, եւ այդ ուղությամբ Ադրբեջանին ուղղում եք, որ գնա այդ ուղությամբ։ Ցեղասպանության մասին եք խոսում։ Հիմա այն ժամանակ եք ճիշտ ասել, թե հիմա։ Հիմա։ Լավ, հիմա, այն ժամանակ սուտ եք ուրեմն ասել։ Հա, ուրեմն սուտ եք ասել 20 թվականի սեպտեմբերի 25-ին, այն էլ ՄԱԿ-ին ուղված ուղերձով։ Լավ, ինչքան կարելի է ժողովրդին հիմարի տեղ դնել։ Մյուսը, դուք ասում եք, որ Մինսկի խումբ գոյություն չունի։ Բա որ Մինսկի խումբ գոյություն չունի, այդ Իլհամ Ալիևը ձեզ ինչի առաջարկում, համատեղ դուզ գաք այդ Մինսկի խմբից։ Իր ամբողջ կյանքի երազանքն է եղել, որ այդ Մինսկի խումբը ընդհանրապես չաշխատի, որտեղ միշտ աշխատել է Ադրբեջանի դեմ։ Լավ, հերիք է այս բաները, անդադ մեր պատմությունը չեք կարող աղավաղել, այն ինչ որ եղել է, եղել գնացել է, բայց ես դրա մասին չեմ խոսում։ Ես ձեզ հարց եմ տվել մի բանի մասին, դուք բոլորովին այլ բան եք ինձ պատասխանում։ Ես խոսում եմ, ոնց որ ասում ժողովրդ խոսք ունի, ես խոսում եմ գանձից, դուք խոսում եք տանձից։ Ես ձեզ ասում եմ, դուք ունեք ձեր կառավարության ծրագրում արձանագրված, այն ինչ որ դուք խոսացիք վերջնական կարգավիճակ եւ այլ եւ այլ, այդ ես չեմ է ասում, ձեր կառավարության ծրագրումը գրած։ Հիմա ինչ եք ինձ հետ տալի։ Դուք ձեր կառավարության ծրագրին տեր եք, թե տեր չեք։ Սրամա, եւ ինչ եք ասում, որ ես անընդհատ այս հարցը բարձրացնում եմ, որտեղ դուք անընդհատ ուզում եք խուսափել այս հարցից, որտեղ գոյություն ունի շատ պարզ մի բան, շատ պարզ մի բան։ Դուք պատրաստվում եք ըստ էության գործել ԱԺ կողմից հաստատված ծրագրին հակառակ, որտեղ սա մի բան այստեղ գրված է, դուք սրան չեք հետևում, բոլորովին այլ բան եք անում, որի իրավունքը դուք չունեք, ինչ իրավունքով եք դա անում։ Միայն մի բան ամնում այդ իրավունքը իրացնել ձեր զորով, դա ոստիկանությանը մղելով ապօրինի բռնաճնշումների, ուրիշ ճանապարհ չկա։ Սա որտեղ ոչ միայն ձեր կառավարության ոչ լեգիտիմության մասին է խոսելու, որտեղ ոչ կարող է ծրագիր ընդունի ազգային ժողովը, հետո դուք գաք ստե կանգնեք ասեք, ես այս ծրագիրը չեմ իրականացնելու։ Ուրեմն դրա ձևը փոխելու, միակ ձևը, ուրիշ ձև չկա խորհրդարանական համակարգում։ Պետք է այո հրաժարական տաք, գա նոր կառավարություն, բերի նոր ծրագիր։ Դուք ձեզ այս հարցը ձեզ եմ տվել, արտգործ նախարարին եմ տվել, ասում եմ հոմենք վակուումի մեջ չեն գործել, բայց բաները փոխվելա պետք է նկատի ունենայինք։ Լավ, վակուումի մեջ չեք գործել, ուրիշ միջավայր առաջացել, այդ ուրիշ միջավայրի համար adekvat ծրագիր բերեք նոր կառավարության, բայց դուք իրավունք չունեք այս ծրագրից շեղվել։ Սրա մասին է խոսքը։ Հիմա դուք ես ինչ եք ինձ պատմում։ Դուք խոսեք նրա մասին, որ ինչ եք մի բան ստանձնել հանձնառություն որպես այդպիսին եւ դրանից հրաժարվում եք։ Եթե չեք հրաժարվում եւ այսպես եք գնալու ստորագրելու պայմանագիրը, կարող եք ողջունողներից մեկը ես լինեմ։ Բայց եթե հրաժարվում եք, այդ նշանակում դուք հարց ունեք արդեն սահմանադրական կարգի տապալման մասին, որտեղ վարչապետը գործում է միայն կառավարության ծրագրի հիման վրա։ Դուք ուրիշ որոշում փոխանցելու կառավարության անդամներին իրավունք չունեք։ Սրա մասին խոսեք։ Շնորհակալություն։ Պարոն Ռուստամյան, դուք ուղղակի չեք էլ պատկերացնում, թե այս հարցը ինչքան կներեք այդ բառի համար կոմֆորտնիա ինձ համար։ Որովհետև դա ինձ հնարավորություն է տալիս բացելու ամբողջ ճշմարտությունը ձեր ասած թեմաների նկատմամբ։ Ղարաբաղի կարգավիճակ, ի՞նչ կարգավիճակ։ Ի՞նչ կարգավիճակ։ Հա, ես եմ գրել, եւ մենք գնացել ենք այդ կարգավիճակի հետեւից, բայց ես եմ եկել այս ամբյոնից ասել, որ այս նշաձողը պետք է իջացնել, հետո դուք եք հարց տվել, բա ինչի նշաձողը իջացնել։ Ես պատասխանել եմ, վերադառնանք 2023 թվականի սեպտեմբեր ամիս, ամբողջ Հայաստանը չէ, ամբողջ ընդդիմությունը եւ նաեւ Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները ինձ մեղադրում էին նրա համար, որ եսի պարզ սահմանը փակել եմ, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը Լեռնային Ղարաբաղից դուրս չգա։ Դուք եւ ձեր կողմից նշանակած իշխանությունը դատարկեց Լեռնային Ղարաբաղը։ Բա որտեղ են կարգավիճակ ստանալու։ Ասում էին, լսեք, դուք հասկանում եք ինչ եք ուզում հիմա անեք։
դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք, դուրս գանք։ Բա այդ որ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ինձել սոցիալական ցանցերով, հասարակական կազմակերպություններով պատինեիք դեմ տալիս, թե ես չեմ թողում, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դուրս գա։ Բա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, որ Լեռնային Ղարաբաղից դուրս է գավ, այդ կարգավիճակը որտեղ է ստանալու։ Որտեղ է ստանալու։ Լեռություն։ Մեր հանձնառություններ, մենք իրանց ասել ենք ձևը, ինչ պետքա անել այդ խնդրի լուծմանը հասնելու համար։ Դուք եք, որ այս ամբիոններից ասում եք եւ զանգում եք մի հատ այնտեղ, ասում ենք, չէ, չանեք դա, կանեք ուղիշ հակառակը։ Վերկացեք բոլորս եկեք։ Գիտեք ինչի եք կանչում, որովհետեւ դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի ճակատագրի վրա։ Ձեզ պետք էր, քանի որ ցույց եք անում այդտեղ 3-4000 մարդուց ավել չեր ավակվում, ձեզ ցույցի մասնակից էր պետք։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին այնքան թունավոր եք Հայաստանի կառավարության ու Հայաստանի ժողովրդից, ձեզ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը 98 թվականից հետո պետք է աղել ձեր իշխանությունը պահելու համար։ Այսօր իրանք բերել եք որպես ցույցի մատերիալ 5000 դրամով ցույցերի բերելու համար։ Այս եք դու, այս է ձեր ճշմարտությունը, այս է ձեր քաղաքականությունը։ Հիմա էլ ուզում եք նույնը անեք Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ։ Բանովանիսյան, որ գուբերնիայում լինեք թեմական առաջնորդներ, գնաք սարկավակներ ելնեք խորաններին բան անելով, խունկ ծխելով, կայսրի տիրապետության ներքո։ Ձեզ համար Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը եղել է կա և կլինի իշխանության պահելու միջոց։ Դուք թքած ունեք Լեռնային Ղարաբաղի վրա, էլ Հայաստանի վրա, էլ հայ ժողովրդի վրա։ Դուք հացկատակներ եք։ Լեռություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։